Նախարարի վարկագիծը կոռուպցիոն մեծ ռիսկեր է պարունակում։ Ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանի վարկագծում են կոռուպցիոն ռիսկեր տեսել փաստաբանների ակումբի անդամները։ Այս Վահե Հովանիսյանի վարձով տարածք եք տվել, հետո ուղղորդում եք, ասում եք իրենից տարածքը վարձակալեք։ Որն իր այգետնակը վարձով է տվել իր ընկերոջը, ապա ուղորդել իր ենթականերին, վարձակալել իրեն պատկանող այգետնակը ֆինանսների նախարարության միջոցառման համար։ Եվ դա նո կոռուպցիա չի։ Չէ։ Կոռուպցիա է։ Նոր է կես կինոյի մեջ։ Այն էլ ինչպիսի։ Այն էլ ոչ միակը ֆինանսների նախարարությունում Վահե Հովանիսյանի կարճ կարիերայի ընթացքում, փաստաբաններն են ասում։ Արդ երևույթ նույնիսկ այսպես հանցագործան որպես հատկանիշներ են անհրաժեշտ քննարկել։ Իդեպ քաղաքապետարանն էլ է վարձակալել Վահե Հովանիսյանին պատկանող տարածքը ինչ-ինչ դասընթացների համար, ու այդ մեկ անձից գնման գործընթացը հենց ֆինանսների նախարարի աշխատակիցն է իրականացրել։ Ես ստացում եմ, որ մի ընկերություն, որը պատկանում է Վահե Հովանիսյանին, սեփականատերն էլ իր աշխատակիցը մեկ անձի գնումով այդ արտոնությունը կամ առաջնահերթությունը պայմանագրի կնքման տալիս է հենց իր վերադասի պատկանող ընկերությանը։ 2021-ին Վահե Հովանիսյանը ֆինանսների փոխնախարար է նշանակվել ու այդ ժամանակից սկսած հայտարարագրել է իր ունեցվածքը։ Տարեսկզբում 2 մեքենա և 1 մոտոցիկլետ է հայտարարագրել, որպես ձեռքբերման ամսաթիվ նշված է հունվարի 1-ը, մի դեպքում 2015, մյուսում 2019 թվականների։ Ակնհայտ է, որ այստեղ առնվազն մենք գործ ունենք հորինված թվերի ամսաթվերի հետ։ Իսկ տարեվերջին մեքենաներից մեկի արտադրման տարեթիվը 2005-ի փոխարեն նշել է 2015։ 10 տարով երիտասարդացել է այս մեքենան։ Գույքի օտարման բաժնում Հովանիսյանը 2023-ին մի մեքենայի վաճառքի մասին է հայտնել, որը մինչ այդ չէր երևում հայտարարագրերում ու հանկարծ հայտնվում է 2023-ի հայտարարագրում։ Ընդ որում նշված է, որ այդ մեքենան ընդամենը 2.5 միլիոն դրամով է վաճառել, իսկ հաջորդ տողում տեսնում ենք նույն մակնիշով ու տարեթվով մեքենան 1 տարի առաջ վաճառված 25 միլիոն դրամով։ Նման արժեքով մեքենա գոյություն չունի։ Հետևաբար մենք ունենք հիմնավոր կասկածներ, որ այստեղ կամ մենք փողերի լվացման այդ գործ ունենք, կամ ապօրինի հարստացման ֆինանսների նախարարը սկսելու է արդարանալ իբրև Վրիպակ է, գուցե, բայց եթե Հայաստանի Հանրապետության բյուջեն կազմողը վրիպակները թույլ տալիս իրեն առնչվող թվային տվյալներում, ինչ երաշխիք կա, որ պետական բյուջեյում էլ թվեր չեն նկարվում։ Ես նույնիսկ այդ փաստարկների դեպքում եմ տեսնում մեծ խնդիր տվյալ անձի կոմպետենտության վերաբերյալ, բայց իհարկե կարծում եմ խնդիրն ավելի խորն է։ Վահե Հովանիսյանը պաշտոնը ստանձնելու տարում 1 միլիոն դոլարի փոխառություն ու նույնքան վարկ է նշել։ Ընդ որում այդ գումարները նա ստացել է 0% տոկոսադրույքով, որոնք ինչ-որ պահի անհետ կորել են։ Փաստաբանները կարծում են, որ երկու հայտարարագրային տողերում էլ նույն գումարն է ներկայացված։ Պաշտոնը ստանձնելուց առաջ Վահե Հովանիսյանը դարձել է ՏՏ ոլորտի մի ընկերության 98% բաժնետեր։ Հայտնի է, որ ՏՏ ոլորտը ազատված է հարկերից։ Ինչի համար պիտի նախարարը, ֆինանսների նախարարը, իմանալով, որ ՏՏ ոլորտը ազատված է հարկերից, իր պաշտոնը ստանձնելուց ընդամենը մի քանի օր առաջ դառնար մի ընկերության, այդպիսի ՏՏ ոլորտի ընկերության 98% բաժնետեր։ Նույն մեթոդով երկրորդ ընկերության տեր է դարձել Վահե Հովանիսյանը, 1,050,000 դոլարով գնել է Կարիտաս Իտալիանան։ Փաստաբանները կարծում են, այդ գործարքի 1 միլիոնը այն կորած վարկ փոխառությունն է։ 1 տարի անց Հովանիսյանը անսպասելիորեն դադարեցնում է սեփականատիրական գործունեությունը, տեղը զիջելով իր քերուն։ Այսպիսով փոխվում է սեփականատերը, անվանումը եւ ընկերությունը կառավարության հավանությամբ ազատվում է մաքսատուրքից։ Խոշոր չափերով 1.5 միլիարդ այսպես ապրանք բերելու նպատակադրմամբ ազատվում է 98 միլիոն դրամի մաքսատուրքից։ Խնդիրը նաև, որ այս ընկերությունը ոչ միայն նախկինում պատկանել է Վահե Հովանիսյանին, այլ մեր տեղեկություններով ներկայումս պատկանում է նրա մորեղբորը։ Ֆինանսների նախարարի արարքներում փաստաբանները ապօրինի հարստացման, փողերի լվացման և տվյալների թաքցնելու դիտավոր հանցակազմ են տեսնում։ Ակնհայտ է, որ ներկայացված հայտարարագրում և կեղծ տվյալներ էին ենթագրված, և հայտարարագրման ենթակա տվյալներ էին թաքցված, բնականաբար այդ գումարն էլ գերազանցում էր Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն 1 միլիոն դրամը։ Փողերի լվացման մասով ֆինանսների նախարարի արարքում կարող է լինել նաև փողերի լվացման հանցակազմի հատկանիշներ,
Վահե Հովանեսյանը պետք է հրաժարական տա, փաստաբանները մեկ շաբաթ ժամանակ են տալիս, իսկ մինչ այդ իրենք պաշտոնյայի հանցագործության մասին հաղորդում են պատրաստում։ Թերեզա Կադայևչյան, Միլենա Պողոսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։